Սիրելի կանադահայեր, գոչ կուղենք բոլորիդ նվիրապերելու կամամի նոր շենքի քննումի հանքանակության, որ մայրաքաղաք Օթավայի մեջ պիտի ծառայե որպես հայտարարի նոր միջնաբերդը եւ խթանե անոր դասնամյակներու հաջողությունները։ Այցելեցեք camam.org/ournewhome կամ հեռացայնեցեք 1-800 674 2622 թիվին կատարելու համար ձեր նվիրատվությունը, որու թիմաց պիտի ստանաք դուրքե ձեր դստացակիր։ Եկեք միասնապար գերդենք մեր աբական։ Սիրելի հայրենակիցներ, ընկերներ, ընկերուհիներ, կանադահայություն։ Երկար ժամանակ է իվեր Կանադայի հայ քաղուտի պատասխանատուները կաշխատին եւ կծրագրեն, որբեսի քաղուտը ունենա իր հիմնական հասցեն երկրի մայրաքաղաք Օտտավայի մեջ։ Եվ հավասիկ երկար տարիներու աշխատանքի որպես արդյունք այս COVID-ի դժվար օրերուն քաղուտի պատասխանատուները գրցան այս ծրագիրը իր հաջողությամբ ավարտին հասցնել։ Այդ իմաստով այսօր կանադահայությունը մայրաքաղաքի մեջ ունի հասցե, որը ապակային պիտի ծառայե իր ամեն տեսակի աշխատանքներուն համար եւ օժանդակե հայ քաղուտի զարգացման, հայտարարի պաշտպանության եւ հայության ընդհանրապես կանադահայության իրավունքներու պաշտպանության։ Սերդինս կշնորհավորեմ քաղուտի պատասխանատուները բոլորին այս հաջողության համար եւ ծեր բոլորին կաչալերեմ, որ ծեր գարքին մասնակցիկ հանքանակության եւ այս իրականացած երազը հասցնեք իր հիմնական եւ վերջնական նպատակին, որբեսի քաղուտը COVID-ի դժվար օրերու ավարտեն յետ իր բնականոն կյանքի վերադարձի ընթացքին գարենա իր աշխատանքները կազմակերպել եւ նորանոր հաջողություններով դասակել մեր ուրեմն աշխատանքները։ Գերգին շնորհավորություն բոլորին եւ հաջողություն։ Established in 1965, the Armenian National Committee of Canada, or ANCC, is the largest and most influential Armenian-Canadian grassroots human rights organization. Headquartered in Ottawa, the ANCC works in coordination with a network of offices, chapters, supporters, and affiliated organizations throughout Canada, actively advancing the concerns and policy priorities of the Armenian-Canadian community on a broad range of issues. Alongside its head office in the National Capital Region, the ANCC maintains local chapters and offices in Toronto, Montreal, Laval, Vancouver, Cambridge, St. Catharines, Hamilton, and Windsor, coordinating all efforts on the federal, provincial, and municipal levels of government. The ANCC primarily focuses on fostering public awareness and guiding Canadian policy on matters of interest to the Armenian Canadian community, while serving as a liaison between the community and its elected officials. Our nationwide grassroots activism and professional advocacy efforts focus on the following key policy priorities. First, advocating for the Republic of Artsakh. This includes securing the recognition of the Republic of Artsakh, addressing post-war challenges, including the return of all Armenian prisoners of war, safeguarding Armenian cultural heritage, and securing humanitarian assistance, and enforcing a full ban on arms sales to Turkey and Azerbaijan. Second, strengthening Canada-Armenia relations. That includes securing the establishment of a full Canadian embassy in Yerevan, promoting deeper trade relations between Canada and Armenia, and strengthening democratic institutions in Armenia and securing deeper Canadian engagement. Third, genocide remembrance, condemnation, and prevention. This includes pressuring the Turkish government to face its own history and recognize the Armenian genocide, advocating for reparations and a just resolution to the Armenian genocide, and working in coordinations with like-minded organizations to advocate for genocide education and prevention. Fourth, helping Armenians and other minorities abroad.
This includes advocating for extended protection and basic human rights to the Armenian population in Javakh, Georgia, and defending the fundamental rights of Christians and other religious minorities in Turkey and other parts of the Middle East. Fifth and lastly, combating online hate and racism. That includes urging the Canadian government to adopt a comprehensive strategy on combating online hate, working with partner organizations to create a safe online environment for all, and standing up to hate crimes and discrimination in Canada. Aside from our policy priorities, the ANCC has also made considerable efforts in educating our youth and providing opportunities for the upcoming generations to be engaged in our advocacy programs. With your invaluable help, it has been possible for the ANCC to secure key accomplishments in different streams of our policy agenda, and it is only through your steadfast support that we will be able to continue representing your interests to our governments. Thank you for your continued support. Visit camam.org/our-new-home to make your tax-deductible donation today, or call 1-800-674-2622. Սիրելի կանադահայեր, աշխարհասպիր հայությունը այսօր կգտնվի օրհասական աննախադեպ օրերու դեմ հանդիման, մեզ մե յուրաքանչյուրին տնելով գոյութենական բայկարի առաջնակիցերուն վրա։ Հագարակ հայտադի բնակավարեն ներս մեր ունեցած բազմաթիվ հաջողություններուն, մենք այսօր հավաքապար գտիմակրավենք նոր մարտահրավերներ, մուտք գործելով բայկարի նոր ու ավելի ճակատագրական տարաշրջան։ Բովանդակ հայության վրա բարդատրված այս բայկարին մեջ մեզ մե յուրաքանչյուրս բարդավոր է ներդրելու իր անվերաբահ ջիկն ու լուման, որ գմիդի ապահովելու Հայաստանի ու Արցախի խաղաղ, անվտանգ եւ բարոր աբական ու մեր ժողովրդի արդար իրավունքներու աներկբա հաստատումը։ Հայ հապուական դաշնակցության Կանադայի հայտարարի հանձնախումբի բազմաթիվ ցերկբերումները հստակորեն գվգայեն անոր վճռագամության։ Անցնող դարվան ընթացքին դեղի ունեցած ու ցարտ իր դարբեր երեսներով շարունակվող Արցախյան կոյամարդի այս օրերուն հայտարարի հանձնախումբը քաղաքական ու դիվանագիտական խրամատներուն մեջ մղեց ու գշարունակե մղել աննահանջ ու անխոնջ բայկար հայոց բանակին գողքին վերածվելով գամավորներու երկրորդ բանակիմը։ Իր արհեստավարժ գործունեությամբ նպատակասլաց մղումով եւ բայկարի անգոդրում գամքով Կանադայի հայտարարի հանձնախումբը կարողացավ ապահովել կանադական քաղաքական լայն շրջանակներու անվերաբահ զորակցությունը զանգվածային լրատվամիջոցներու մեջ հայկական կողմի դեսագետներու ճշգրիտ ներկայացումն ու լուսաբանումը թուրքական ու ադրբեջանական ռազմական մատակարարման աղբյուրներու գասեցումը Արցախին հասնող մարտահրավերական օժանդակությունները ինչպես նաև ցարտ շարունակվող հետ պատերազմյան բազմաթիվ խնդիրներու դիմակայումը հատկապես հայ ռազմակերիներու հարցի առնչությամբ։ Այո, շնորհիվ ցեր աջակցության մենք կարողացանք արձանագրել բազմաթիվ քաղաքական նվաճումներ, սակայն մեր հաջողությունները դադարեցված են բացարձակ արժեզրկման, այնքան ադեն, որ Հայաստանն ու հայությունը գմնան խորաբես վիրավոր, անպարունակ եւ ոչնչացման եզրին։ Սիրելիներ, հագարակ պատերազմեն յետ ստեղծված ահավոր գացության հիմա ժամանակը չէ հուսալքության։ Մենք պիտի մնանք դերը մեր ճակատագրին եւ թույլ պիտի չտանք, որ այլոք բարդատրեն իրենց կամքը մեր վրա։ Մենք պիտի բայկարենք հանուն մեր բոլորի երազած վերջնական հաղթանակին։ Սակայն այդ բոլորը գախյալ է յուրաքանչյուրս։ Հետևաբար բահն է դառնալու ավելի զգաստ ու զգոն, ավելի խստաբահանջ ու մարդունակ։ Բահն է նաև բազմապատկելու մեր չանքերը իսպաս հայտարարի օրագարկային առաջնահերթություններում։ Հայտարարի եւ հոյտա Կանադայի գետրոնական կոմիտեի անունով գոչ կուղեմ ամբողջ կանադահայության սրտապուխ կերպով նվիրելու Օտտավայի մեջ CAMAM-ի ցերկբերած նոր շենքի քննման հանքանակության
ուր պիտի հաստատվի հայտարարի հանձնախումբը իր նոր գրասենյակներով։ Իրականություն դարձած մեր տարիներու այս երազանքը արիտ պիտի ընձայե ընդլայնելու հայտարարի հանձնախումբի ու անոր մայր գրասենյակի բազմազավալ գործունեությունը, խթանե անոր տարիներու հաջողությունները եւ նոր հորիզոններ բանա Հայաստանի ու Արցախի ապահովության ու բարոր զարգացման ուղղությամբ։ Նվիրեցեք վստահությամբ, քաչ գիտակցելով, որ ծեր նվիրապերած այսօրվա լուման անպայմանորեն պիտի գերդե վաղվան պայծառ ու գայուն ապական։ Շնորհակալություն։ ՕՏՏԱ Կանադայի հայտարարի հանձնախումբի 2019-2021 երկարող աշխատանքային երգամյակը կարելի է համարել անցնող դասնամյակներու ամենամագընթաց ու մարտահրավերներով լեցուն տարեշրջաններեն մեկը։ Անցնող ամիսներուն ամբողջ հայաշխարհը գլանած օրհասական բահերեն անմասն չմնաց մեր շրջանը, հանդիսանալով այդ ուղղությամբ դարվող քոյութենական պայքարի առաջամարտիկներեն մեկը։ Սեպտեմբեր 2019-ին մեկնարկված աշխատանքային տարեշրջանը սկսավ հանձնախումբի կարևոր մասնակցությամբ ու ներդրումով Նովա Սկոշիա նահանգի Յարմութ քաղաքի մեջ հայոց ցեղասպանության որբերու փրկարար կանադացի փուշկույր Սերա Քորնինգի արձանի բացումի աշխատանքներով։ Ապա հոկտեմբեր 2019-ին, երբ թրքական զորքերը ներխուժեցին Սուրիա, հանձնախումբը անմիջապես զորաշարժի ենթարկեց քաղուտը եւ համագործակցելով օդար շարք համայնքներու հետ բացշարժ ներկայացումները կատարեց Կանադայի պետության, գոչ ուղղելով, որ պաշտոնական Օտտավան անմիջապես թատրեցնե զինամթերքի արտահանումները Թուրքիա։ Օրերի հետ Կանադայի արտաքին գործոց նախարարը հadoop հայտարարությամբ թատրեցուց արտահանումները մինչև նոր դնորինում։ Այս բոլորին իդես թրքական տեսփանատունը շարունակեց իր հագահայ արշավը, որուն հանձնախումբը աչալուրջ հետևեցավ եւ ի հարգին պատասխանեց։ Հոկտեմբեր 2019-ին տեղի ունեցան նաև Կանադայի խորհրդարանական ընտրությունները։ Նախընտրական արշավի առաջին օրերեն հանձնախումբը աշխուժ գերբով անցավ գործելատաշտ, բոլոր աշխատանքները համադրելով տեղական մարմիններուն հետ։ Բազմաթիվ հանդիպումներ տեղի ունեցան բոլոր կուսակցությունները ներկայացնող տեխնազուներու հետ, ապահովելով անոնց աջակցությունը հայտարարի օրակարգին։ Ընտրություններու ավարտին հանձնախումբի աջակցած տեխնազուներու 84%-ը հաղթանակ ապահովեց։ Նույն ընթացքին հանձնախումբի անմիջական ջանքերու շնորհիվ կարելի եղավ ապահովել 4 ընտրյալ պաշտոնատարերու եւ 1 թղթակիցի մասնակցությունը ՕՏՏԱ բյուրոյի կազմակերպած Արցախ ֆորումին։ Դեկտեմբեր 2019-ին աշխատանքային հadoop այցելությամբ Կանադա գտնվեցավ ՕՏՏԱ Կանադայի քերակույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, որ իր կարևոր մասնակցությունը բերավ ՕՏՏԱ 129-ամյակի միջոցառումներուն։ Իր գեցության ընթացքին Սաղաթելյան նաև ունեցավ մեծ թիվով հանդիպումներ Կանադայի կառավարության ներկայացուցիչներու, ինչպես նաև դաշնակցային ու նահանգային խորհրդարանականներու հետ։ Փետրվար 2020-ին Սումգայիթի եւ Բաքուի չարթերու հիշադակումի առիթով Կանադայի խորհրդարանեն ներս տեղի ունեցան 3 հայտարարություններ երեսփոխաններ Ֆայսալ Ալ-Խուրիի, Բաբ Սարոյայի եւ Էմանուելա Լամպրոպուլոսի կողմէ, որոնք անգամ եւս դադարեցին Ադրբեջանի հարցակողաբաշտ գործանարար բահվածքը ու հայ ժողովրդի նկատմամբ անոնց տարածած ադելության pedagogan քաղաքականությունը։ Փետրվար 24-28 ՕՏՏԱ Կանադայի Գետրոնական կոմիտեի եւ շրջանային հանձնախումբի անդամները իրենց կորձոն մասնակցությունը բերին Հայաստանի ու Արցախի մեջ կայացած հայտարարի հանձնախումբերու եւ մարմիններու միջազգային խորհրդաժողովին։ Ապրիլ 1-ին Արցախի հանրապետության համապետական ընտրություններու նախնական արդյունքներուն արձագանքելով Անկարայի մեջ Կանադայի տեսփանությունը առանց պաշտոնական Օտտավայի դնորինության Twitter-ի իր էջով հայտարարությունը հրապարակեց մերժելով արդար ու ազատ ընտրություններու իրավական վավերականությունը։ Հայտարարության մեջ տեսփանությունը նաև իր միակողմանի կողմնակցությունը հայտնեց Ադրբեջանի հողային ամբողջականության առանց նշելու Արցախի ժողովրդի ինքնորոշումի իրավունքի սկզբունքը։ Այս ուղղությամբ հայտարարի հանձնախումբը համականադական փողոքի մեծ ալիք բարձրացուց եւ շարք խորհրդակցությունների հետ Կանադայի արտաքին գործոց նախարար Ֆրանսուଆ Ֆիլիպ Շամպանյը հայտարարի հանձնախումբին ուղված հadoop նամակով ճշտեց պաշտոնական Օտտավայի գեցվածքը, ուր նաև հիշված էր Կանադայի աջակցությունը ժողովուրդներու ինքնորոշումի իրավունքին։
Կորոնաժահրի համաճարակին պատճառով 2020-ի եւ 2021-ի հայոց ցեղասպանության ողջագոչումները տեղի ունեցան առցանց, որոնց մասնակցեցան ավելի քան 20,000 ակնթիռներ Կանադայի տարածքին։ Զույգ տարիներու ընթացքին հայտարարի հանձնախումբին ու ամբողջ կանադահայության ուղված հadoop ուղերձովը Կանադայի վարչապետ Ջասթին Թրուդո ողջագոչեց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներու հիշադակը եւ առաջին անգամ լալով նշեց Օսմանյան Թուրքիան որպես ցեղասպանության ոճրագործ պետությունը։ Վարչապետի ուղերձեն անգախ հadoop հայտարարություններով նաեւ հանդես եկան խորհրդարանի մեջ ներկայացված բոլոր կուսակցություններու ղեկավարները, նահանգային վարչապետները, ինչպես նաեւ մեծ թիվով դաշնակցային եւ նահանգային երեսփոխաններ ու նախարարներ, որոնք իրենց զորակցությունը հայտնեցին կանադահայության ու ամբողջ հայ ժողովրդին։ Կարևորությամբ նշելի է, որ 2021 մարտ 22-ին Ալբերտա նահանգի խորհրդարանը ընդունեց եւ վավերացուց հadoop օրենսդրությունը, որով պաշտոնապես ճանաչավ հայոց ցեղասպանությունը եւ նման այլ ցեղասպանական դեպքեր, ինչպես նաեւ ապրիլ ամիսը հայտարարեց ցեղասպանություններու հիշադակումի, դատաբարդումի եւ կանխարգելումի ամիս։ Հայոց ցեղասպանության ողջագոչումի ավանդական նախաձեռնություններեն անգախ հանձնախումբը նաև շարունակեց իր ընթացիկ հարաբերական աշխատանքները Կանադայի մարդու իրավունքներու թանգարանին Canadian Museum for Human Rights-ի հետ եւ 2020-ի հոկտեմբերին հadoop հանդիպում ունեցավ թանգարանի նորանշանակ դնորեն Իշա Խանի հետ։ Զուգահեռաբար ցեղասպանություններու ուսուցումի եւ հիշադակումի ծրագիրներու ծիրեններս աշխատանքները նաև շարունակվեցան այլ ազգային փոքրամասնություններ ներկայացնող գազագերբություններու հետ, ինչպես հունական, հրեական, ուկրաինական, եզիդի եւ քյուրդ։ 2020-ի մայիս 18-ին 22 երկարող շաբաթը հայտարարի հանձնախումբը հայտարարեց Արցախյան զորակցության շաբաթ։ Կորոնաժահրի ստեղծած սահմանափակումներուն պատճառով դեղի չունեցան ֆիզիկական միջոցառումներ, սակայն առցանց թրությամբ սփռվեցան քարոզչական նյութեր, հրավիրելով քաղաքական լայն շրջանակներու ուշադրությունը Արցախյան հիմնահարցին վրա։ Հունիս 30-ին հայտարարի հանձնախումբն ու Կանադայի հունական կոնգրեսը միասնապար նամակներ ուղարկեցին Կանադայի մեծագույն ռազմարտունաբերական ընկերություններուն, գոչ ուղղելով բոլորին, որ թատրեցնեն Թուրքիո եւ Ադրբեջանի հետ զենքզինամթերքի արևդուրը։ Ապա հուլիս 2020-ին Դավուշի մարզի սահմանային հատվածի ընդհարումներու պատճառով հայտարարի հանձնախումբը ծավալեց հսկայական քաղաքական եւ քարոզչական աշխատանք։ Կարելի եղավ ապահովել պատգարելի թիվով դատաբարդումներ խորհրդանականներու եւ այլ բարձրաստիճան պաշտոնատարներու կողմէ, որոնց մի ամենաուշագրավն ու հասցեակրվածն էր օրին Կանադայի պահպանողական կուսակցության ղեկավար Անդրու Շիրի հայամետ հայտարարությունը։ Քարոզչական իմաստով եւս կարելի եղավ ապահովել շարք հայանպաստ հոդվածներ եւ հարցազրույցներ կանադական զանգվածային լրատվամիջոցներու մեջ։ Օգոստոս 26-ին հայտարարի հանձնախումբի չանքերով կարելի եղավ Հայաստանի Հանրապետության համար ապահովել $260,000 նյութական նպաստ ուղղված կորոնաժահրի թեմ պայքարի պետական չանքերուն։ Նախապես հանգանակված $100,000 գումարը ևս փոխանցվեցավ նույն ծրագիրին։ Օգոստոս 2020-ին Կանադայի հայտարարի հանձնախումբը համագործակցությամբ Ամերիկայի զույգ շրջաններու հանձնախումբերուն եւ Վաշինգտոնի գրասենյակին հետ առցանց թրությամբ հիշադակեց Սևրի դաշնակիրի 100-ամյակը։ Ամբողջ ամսվան ընթացքին ընկերային ցանցերով սփռվեցան քարոզչական նյութեր, ինչպես նաև առցանց քննարկումը Սևրի դաշնակիրի վավերականության եւ իրավական այժմեականության մասին։ Նյութերը նաև դրամատրելի դարձան կանադացի խորհրդարանականներու եւ այլ պետական մարմիններու։ 100-ամյակի կապակցությամբ առաջին անգամ լալով խորհրդարանի դահլիճեն ներս հայտարարությունը հնչեց երեսփոխան Հեն Դոնգի գոմե։ Սեպտեմբեր 21-ին Հայաստանի վերանկախության 29-րդ-ամյակի առիթով վարչապետ Թրուդո, ինչպես նաև այլ գուսակցաբեդեր, շնորհավորական ուղերձներ հղեցին հայ համայնքին։ 27 սեպտեմբեր 2020-ին բայտեցավ Ադրբեջանի, Թուրքիո եւ Վարդկան ահապեգիչներու կողմէ Արցախի դեմ սանձազերծված պատերազմը, ցնցելով ամբողջ հայ աշխարհը։ Հայտարարի հանձնախումբն ու ամբողջ կանադահայությունը ենթարկվեցան ամբողջական զորաշարժի։ Ի գործ դրվեցան քաղաքական եւ քարոզչական բոլոր լծակները։ Հայտարարի շրջանային եւ դեղական մարմինները դարադեսակ քաղաքական եւ քարոզչական նախաձեռնություններով եւ ավելի քան 100 հանդիպումներու միջոցով հարցը լսելի դարձուցին թե քաղաքական եւ թե քաղաքացիական շրջանակներու մոտ, ապահովելով շարք մահաճողություններ։
Ընթացիկ լայնածավալ գործունեության գողքին հարկ է նշել նաև հետևյալ ուշագրավ իրադարձությունները։ Դաշնակցային, նահանգային եւ քաղաքապետական մակարդակներ ներկայացնող ընտրյալ պաշտոնադարներու կողմէ դադարդումի հասցեակրված հայտարարություններ, խորհրդարանական ինտիմատիր բոլոր կուսակցություններու կողմէ համեմատաբար հայանպաստ հայտարարություններ, Կանադա-Հայաստան եւ Կանադա-Արցախ խորհրդարանական խմբակցություններու կողմէ հետևողական աշխատանքի ապահովում եւ դադարդումի հասցեակրված հայտարարություններ, Թրքական անօթաչու սարքերու վրա դեղատրված Կանադա արտադրվող նկարահանումի եւ թիրախավորումի գազམ་ացներու օգտագործումը բացահայտել է յետ նշյալ ապրանքանիշներու արտահանումի դադարեցման որոշում Կանադայի պետության կողմէ։ Այս ուղղությամբ պետական հետաքննության մեկնարկ եւ համակարգային փողոքի հսկայական ալիք ընդդեմ վարչապետ Տրուդոյի կառավարության արած անպատասխանատու եւ չափազանց անընդունելի քայլին։ Նույն հարցի ուղղությամբ խորհրդարանի արտաքին հարաբերություններու հանձնաժողովեն ներս հատուկ հետաքննության մեկնարկ բացահայտելու պետության կողմէ առնված այս ամոթալի որոշումներու մանրամասնությունները։ Կանադական առաջադար զանգվածային լրատվամիջոցներու մեջ հայկական տեսակետի լայնածավալ լուսաբանումներ, Քեբեկի ազգային ժողովի կողմէ Հայաստանի ու հայ ժողովրդի զորակցության փանացեվի վավերացում, Օնտարիոյի ազգային ժողովի կողմէ միացայն դադարդում եւ զորակցություն Հայաստանին ու հայ ժողովրդին, Քեբեկ նահանգի Լավալ քաղաքի կողմէ Արցախի անկախության ճանաչում, Կանադայի պետության կողմէ $400,000 նյութական նպաստ Արցախի մեջ գործող միջազգային Կարմիր խաչի կոմիտեին։ Առաջին անգամը լալով Կանադայի ձեռագույտեն ներս Արցախի ճանաչումի վերաբերող փանացեվի ներկայացում, որ սակայն մերժվեցավ։ Դաշնակցային խորհրդարանի արտաքին հարաբերություններու հանձնաժողովի Կանադայի կողմէ Թուրքիո զենքի մատակարարումի վերաբերյալ առնված որոշումներու ուղղությամբ հատուկ հետաքննության մեկնարկ։ Շաբաթական թրությամբ տեղի ունեցող բազմատեսակ փողոքի արտահայտության միջոցառումներ Կանադայի մեծագույն քաղաքներեն ներս։ Հետպատերազմական շրջանին հագարակ համադարած հուսալքության եւ այսօրվան հայրենի իշխանություններու թավաջանական անվերջ արարքներուն հայտարարի անձնախումբը դեղի չդվավ ու շարունակեց իր առաքելությունը պատասխանատվության բարձրակույն գիտակցությամբ։ Շարունակվեցան բանակցային, հարաբերական եւ քարոզչական աշխատանքները նամանավանդ հետպատերազմական աղետալի հետևանքներու թիմակրավման ուղղությամբ։ Հանձնախումբը ոչինչ խնայեց շարունակելու համար կանադական նկարահանումի եւ թիրախավորումի սարքերու Թուրքիա արտահանումին թեմ թեժ պայքարը զայն բսակելով հաջողությամբ։ 12 ապրիլ 2021-ին Կանադայի արտաքին գործերու նախարար Մարկ Կարնոյի հատուկ հայտարարությամբ չեղարկվեցան արտահանումի 29 արտոնակիրներ, մեծապես վնասելով Թուրքիո ռազմարտունաբերական ոլորտին։ Հանձնախումբը առավելաբար աշխատեցավ եւ ցարտ կշարունակի աշխատել հայ ռազմակերիներու անհապաղ ազատ արձակումի ուղղությամբ, ինչպես նաեւ հայկական մշակութային ժառանգի պահպանումին եւ հատկապես Արցախյան հիմնահարցի արդար լուծումի ու Արցախի անկախությանի խնդիր։ Վերոնշյալ բոլոր աշխատանքներու կողքին հայտարարի անձնախումբը օգտագործելով լոբիինգի ավանդական միջոցները շարունակեց իր ընթացիկ գործունեությունը Կանադա-Հայաստան հարաբերություններու զարգացումին, Արցախյան հիմնահարցի ղեկավարումին, հայոց ցեղասպանության ճանաչումին եւ այլ կարևոր թեմաներու շուրջ, մշտապես համագործակցելով դեղական մարմիններու եւ քույր միություններու հետ։ Լոբիինգը եւ քարոզչական բանակցությունը հարադեւ եւ հետեւողական գործընթաց է, որ դադար չունի եւ պետք չէ ունենա մանավանդ հայացքին համար, որ այսօր գտնվելով աշխարհակաղակական ամենեն բարդ իրադրության մեջ, ստիպված է հավելյալ ինքնամղումի ենթարկելու իր քարոզչական գրվանները, ստիպված է միշտ զգաստորեն թիմակրավել նորանոր մարտահրավերները, հատկապես Արցախյան պատերազմեն յետք, որբեսի մեր հավաքական հիշողության մեջ քանդակված մնա գորուսյալ հայրենիքին ու գորուսյալ ծննդավայրին իրավադերը ըլլալու անժամանցելի բարդավորությունն ու պատասխանատվությունը։ Այս փախտորոշ ու ճակատագրական օրերուն մենք իրավունք չունենք հուսահատելու եւ ընդգրկելու։ Մեզ մի յուրաքանչյուրին բարդականությունն է մնալ վճռական եւ հաստատակամ։ Արցախյան վերջին պատերազմեն յետք Կանադայի հայտարարի հանձնախումբին թիմած զարացած են նոր ու դժվարին մարտահրավերներ։ Հանձնախումբի աշխատանքները գրկնաբադիկ թափստացած են մանավանդ մայրաքաղաք Օթտավայի մեջ։ Արայդ դեղվույն կենտրոնական գրասենյակը պիտի բազմապատկի իր աշխատանքները եւ շարունակի իր մնայուն ներկայությունը մայրաքաղաքեն ներս։ Հայտարարի գրասենյակի նոր գայքը պիտի հաստատվի CAMAM-ի Օթտավայի նոր ցերկբերված շենքի մեջ։ Ասկե մեկնած գոչ կուղենք ամբողջ կանադահայության օժանդակելու CAMAM-ի նոր գալվածի բարդամուրհագի շիչումին
ու այդ ճամփով ալ հայտադի աշխատանքներու ընդլայնում են։ Հայտադի այս նոր նստավայրը առավելապար պիտի խթանե հայտադի լուծումի ուղղված մեր հավաքական ջիքերը եւ նոր հորիզոններ պիտի փանա Հայաստանի ու Արցախի ապահովության ու փառոր զարգացումի գծով մեր քաղուքի չանքերուն։ Այժմեն իսկ նվիրապերեցեք եւ եկեք միասնապար գերդենք մեր աբական։ Our nation is living through unprecedented times, and we must tackle these new challenges together. I urge everyone to donate to the CAMAM for the purchase of their new building. This building will be the new home of HITAD and the ANCC offices. Your donations will help our community and strengthen our collective efforts towards a stronger Armenia. Let's build a better future together. Սիրելի կանադահայեր, գոչ կուղենք բոլորիդ նվիրապերելու CAMAM-ի նոր շենքի քննումի հանքանակության, որ մայրաքաղաք Օթավայի մեջ պիտի ծառայե որպես հայտարարի նոր միջնաբերդը եւ խթանե անոր դաստամյակներու հաջողությունները։ Այցելեցեք camam.org/ournewhome կամ հեռացայնեցեք 1-800 674 2622 թիվին կատարելու համար ձեր նվիրատվությունը, որու թիմաց պիտի ստանաք դուրքե ձեր դստացակիր։ Եկեք միասնապար գերդենք մեր աբական։ Սիրելի կանադահայություն, ձեզի հետ Արթուր Խաչանցն է։ Կխնդրեի, որ անպայման ձեր մասնակցությունը բերեիք հայ դատին ի նպաստ հանգանակալության ծրագրին։ Նվիրեցեք հենց այսօր։ Իսկ պարզապես ուզում եմ գնալ, ոչ մի պարկ չմնա մեզ աշխարհին։ Եվ ինչ որ մեջս կա ասել վերջացնել։ Հիմա հով ոչինչ չի փոխվի կյանքում ու չի պակասի աշխարհում ոչինչ մի լույս կմարի 5-րդ հարկում կմտնեն մի պահ աչքերը քո ջինջ մի լույս կմարի 5-րդ հարկում կմտնեն մի պահ աչքերը քո ջինջ բայց ավքերն էլի հարավ կչվեն մանուկներն էլի կխաղան բակում կանաչներն էլի ցողով կթրջվեն ծաղիկներն էլի կշնչեն մարքում կանաչներն էլի ցողով կթրջվեն ծաղիկներն էլի կշնչեն մարքում Կվարվի լույսը 5-րդ հարկում Կժտան նորից աչքերը քո ջինջ Իմ բահով ոչինչ չի փոխվի կյանքում Եվ չի պակասի աշխարհում ոչինչ Իմ բահով ոչինչ չի փոխվի կյանքում Եվ չի պակասի աշխարհում ոչինչ
Իմ մահով ոչինչ չի փոխվի կյանքում Եվ չի պակասի աշխարհում ոչինչ Կվարվի լույսը հինգերորդ հարկում Կժպտան նորից աչքերը քո ջինջ Կվարվի լույսը հինգերորդ հարկում Կժպտան նորից աչքերը քո ջինջ Chers amis, le Comité national arménien du Canada et ses chapitres locaux à travers le pays ont été sur la ligne de front depuis des décennies sur tout ce qui touche la cause arménienne. Cela a été possible particulièrement grâce à l'activisme politique et à l'implication des Canadiens d'origine arménienne. Grâce à vos efforts collectifs, le Comité national arménien du Canada a pu être votre voix au sein du Canada. Au fil des années, le comité a représenté les intérêts des Canadiens arméniens, a subvenu à ses besoins avec les différents paliers gouvernementaux, a lutté pour la reconnaissance du génocide et contre sa négation, a coopéré avec différentes organisations de droits humains, a travaillé à élaborer des relations encore plus fortes entre le Canada et l'Arménie et surtout dernièrement a mis tous ses efforts sur le conflit englobant l'Artsakh. Aujourd'hui, plus que jamais, les Canadiens d'origine arménienne sont unis dans leurs objectifs. Nous devons continuer à travailler pour s'assurer que le Canada garde en place l'interdiction totale des ventes d'armes à la Turquie et à l'Azerbaïdjan. Nous devons travailler pour le retour en toute sécurité des prisonniers de guerre arméniens. Nous devons travailler pour la sauvegarde du patrimoine arménien de l'Artsakh dans les zones occupées par l'Azerbaïdjan. Nous devons nous assurer que le Canada fournit une aide substantielle à l'Arménie et l'Artsakh pour aider à reconstruire les régions détruites par l'Azerbaïdjan. Nous devons continuer à œuvrer pour la reconnaissance de l'Artsakh et pour le droit du peuple à l'autodétermination. De plus, l'établissement d'une ambassade du Canada en Arménie est essentiel pour assurer une présence permanente sur le terrain et garantir des relations économiques, politiques et culturelle durable entre les deux pays. Cette dernière année a été extrêmement difficile pour notre nation. Par contre, les Canadiens d'origine arménienne ont démontré, encore une fois, le sens de devoir et de responsabilité lors de la récente guerre. Ils ont efficacement élevé leur voix ici au Canada et se sont mobilisés chaque jour. L'activisme va toujours être primordial, même au Canada. Car ne vous trompez surtout pas, ceux qui cherchent à faire du mal à la nation arménienne sont aussi présents sur le sol canadien. Ces organisations sont bien financées par les régimes racistes, autoritaires et négationnistes de la Turquie et de l'Azerbaïdjan, qui souhaitent achever leur travail de leurs ancêtres, débuté dans le cadre du génocide arménien. Mes chers compatriotes, nous ne serions jamais en mesure d'accomplir tout ce que nous avons accompli au cours des dernières décennies sans votre soutien. Aujourd'hui, nous avons encore besoin de vous pour pouvoir continuer notre travail. Donnez généreusement à la campagne de financement de CAMAM de cette année, qui logera dans son nouvel édifice les bureaux du Comité national arménien du Canada. Chaque dollar aidera à avoir une voix plus forte à Ottawa. Nous continuerons le travail ensemble pour la nation arménienne. Merci. Սիրելի կանադահայեր,
Այս անչափ կարևոր, դժվար եւ բախտորոշ օրերին մենք իրավունք չունենք հուսահատվելու, առավել եւս ընդգրկելու։ Մեզնից յուրաքանչյուրիս պարտականությունն է լինել վճռական, լինել հաստատակամ եւ միասնական։ Կոչ եմ անում բոլորիդ աջակցելու Կանադայի հայ դատի աշխատանքներին։ Ես հավատում եմ մեր վաղվա օրվան, ես հավատում եմ մեր վաղվա փայլուն ապագային։ Նվիրեցեք այսօր, որպեսզի միասնական ուժերով այս մարտահրավերը ևս կարողանանք հաղթահարել։ Հիշեք հայորդիկ անուններ նրանց, Լիզբոն գնացին մահին ընթരാճ, բայց նրանք միշտ կան ու կապրեն այնքան, քանզի ապրում են հայն ու Հայաստան, բայց նրանք միշտ կան ու կապրեն այնքան, քանզի ապրում են հայն ու Հայաստան։ Դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին։ Պատմություն հայոց դաժան է եղել, դարը շարունակ շատ ենք տարապել, բայց պիտի շտկենք պատմությունը մեր, կամ զգալի կյանքին պարտական ենք մենք, բայց պիտի շտկենք պատմությունը մեր, կամ զգալի կյանքին պարտական ենք մենք։ Դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին։ Պիտի ծածանվի կրկին, սուրբ երագույնը Ասիսի գլխին, պիտի մեռոնվի հողը հայկական, դե եկեք երգենք կեցե Հայաստան, պիտի մեռոնվի հողը հայկական, դե եկեք երգենք կեցե Հայաստան։ Դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին, դե սարկեք, սարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարկի բեսակին։ As a proud Armenian Canadian, I know the importance Armenian organizations have had in my life in strengthening my Armenian identity. We may be far from our motherland, but we have organizations like CAMAM and the Armenian National Committee of Canada that provide incredible support towards Armenia and Artsakh. This is why I urge you all to donate to CAMAM to help them with the purchase of their new building in Ottawa,
which will also house the new headquarters for the Armenian National Committee of Canada. Your donation will support our continued collective efforts around building a stronger and more prosperous Armenia and Artsakh. One thing is for sure, we are stronger when we are united. Donate today and know you will make a difference. For years, the Armenian Canadian community has made its way to Ottawa on April 24th. At first to demand recognition of the Armenian genocide by Canada, and nowadays to call on Canada to demand that Turkey recognize the genocide and bring about a just resolution. We knew that Ottawa was where decisions were made. If you wanted to influence the Canadian government, you needed to be in Ottawa. The Armenian National Committee of Canada has operated in Ottawa for over 50 years, but until now, we have not had a true home in Ottawa. Of course, the ANCC has had an office in Ottawa for many years, but it was just an address. There was no ownership. It didn't feel like we could put our mark on it. It wasn't the kind of place where we could welcome guests and show them our renowned Armenian hospitality. Now that will change. CAMAM has purchased a building in the heart of Ottawa, near embassies and government offices, part of which will be used by ANCC as its permanent location in Ottawa. ANCC will finally have a hearth in our nation's capital. And it could not come at a time when it was more needed. The past year has shown us that although we have come a long way, the road ahead is longer still. We learned quickly what the limits were of our influence and how important it was to broaden our reach and strengthen our relationships with decision makers. Although having an established home in Ottawa is not in itself the answer to any of the challenges that face us, it is an important part of the solution. We now have space to run internship and training programs, to share best practices among our activists. We now have the room to expand our full and part-time staff to target important functions like media relations and social media communications. We now have an impressive location for meetings with important dignitaries. Protecting the rights of the people of Artsakh to decide their own future, safe from external threats, is the biggest challenge we have ever faced. Our entire survival as a people depends on this. This is a task that demands all of our combined efforts, and the ANCC thanks CAMAM for making this important contribution. And in turn, CAMAM needs all of our contributions to continue its work and assistance to Armenians everywhere. I would call on you to do your part and give generously. We look forward to welcoming you to our new offices in the near future and involving you in our work. Thank you. Visit camam.org/Our New Home to make your tax-deductible donation today, or call 1-800-674-2622. Ողջույն բոլորին։ Ես Սևակ Ամրյանն եմ եւ ուզում եմ դիմել Կանադայում ապրող մեր սիրելի հայրենակիցներին։ Եվ կուզեմ, որ բոլորս միասին լինենք Կանադայի հայ դատի գրասենյակի կողքին իր նախաձեռնած նոր գեղեցիկ գաղափարի համար, ձեռք բերելու նոր մասնաշենք Օտտավա քաղաքում։ Եվ հուսամ բոլորս աջակից կլինենք։ Շնորհակալություն։ Գարգաչում էր սարերում տեսնեի այն առում կարոտով ես անում որ ամեն մի գարում չեր
վարարում Գարգաչում էր սարերում Թեքվեի աղբյուրի Կարոտած պաղջերի Հովներ ինձ միշտ համբուրում լինեի հանդերում մեր կանաչ մարգերում ուր ծաղկունքն է բուրում ուր մանում օրերում Հովներ ինձ միշտ համբուրում Հայրենիքն իմ սրտում Թե չընկնեմ ես մարդում Ախ իմ մայր թանկագին Տուն կգամ ես կրկին կսփոփեմ քո հոգին համբույրով Սրտագին կսեղմեմ քեզ իմ կրծքին Ախ իմ մայր թանկագին Տուն կգամ ես կրկին կսփոփեմ քո հոգին համբույրով Սրտագին կսեղմեմ քեզ իմ կրծքին Թրջեի մտքով դու Թրջեի մտքով դու Սիրելի կանադահայեր, գոչ կուղեմ բոլորի նվիրապերելու CAMAM-ի նոր շենքի քննման հանքանագության, որը քաղաքամայր Օտավայի մեջ պիտի ծառայե որպես հայտարարի նոր միջնապերտը եւ խթանե անոր դաստամյակներու հաջողությունները։ Այս փախտորոշ ու ճակատագրական օրերուն մենք իրավունք չունենք հուսահատելու եւ ընդգրկելու։ Մեզ մե յուրաքանչյուրին բարդականությունն է մնալ վճռագամ եւ հաստատակամ։ Նվիրեցեք այսօր որբեսի միասնական ջիքերով այս մարդահարավերը եւս հաղթահարենք եւ ուղղվենք թեպի փայլուն ապագա։ In times of crisis, Armenians unite. We stand shoulder to shoulder. We work together. We fight as one for our shared aspirations, our common aims. That's true in the United States, it's true in Canada, it's true around the world. We face in Canada a new opportunity to take our activism, our advocacy, our effectiveness to a new level, to a higher level. The new CAMAM Center will serve as a headquarters, as the national headquarters for the Armenian National Committee of Canada, an organization that has accomplished so much, that has proven itself time and time again upon the political battlefield. On Artsakh, on Armenian genocide recognition, in terms of Canadian-Armenian relations, the Armenian National Committee has accomplished a lot, but from this new headquarters, from this new foundation, upon this foundation, so much more can be built for our youth, for our advocacy, for our political power, the respect and influence that we have across Canada, but especially in Ottawa. You can help make this happen. You can help build the future, the next chapter in the growth of the Canadian-Armenian community, in the power of the Canadian-Armenian lobby. You can be a part of this by donating generously to CAMAM.
making sure that this center is established and serves for generations as the foundation for Armenian power, respect, and influence. Thank you. Established in 1991, CAMAM is a registered Canadian charitable organization addressing the various humanitarian needs facing the global Armenian population. Since our founding, our goal has been to assist and provide financial aid to at-risk communities worldwide, helping them overcome the many hardships that they face in their native countries due to natural disasters, armed conflict, and various other socioeconomic challenges. CAMAM's first humanitarian initiative was realized during the early years of Armenia's independence. Following the collapse of the Soviet Union, Armenia re-emerged as an independent state on September 21, 1991. However, freedom and independence came at a high cost. The years immediately following independence brought with them desolate winters, and the newly established government grappled with war, economic blockade, stagnation, and a rapidly deteriorating civilian infrastructure. Throughout the years, CAMAM has continued to provide the much-needed humanitarian aid to the Armenian populations. These projects continued well into the 21st century by funding schools and hospitals, facilitating access to clean water, and creating opportunities for marginalized rural communities. Throughout the years, CAMAM's various projects have also helped at-risk Armenian communities in the Middle East. After the outbreak of the Syrian civil war in 2011, many Syrians of Armenian origin found themselves in grave danger as the war raged in Syria's major cities and provinces. During the early days of the civil war, CAMAM began a full assessment process in consultation with humanitarian organizations on the ground. Thanks to the generosity of Canadians, CAMAM was also able to deliver several aid packages to segments of the population that were most affected. Aside from Syria, the Armenian community in Lebanon has also faced incredible hardships. On August 4, 2020, the horrific explosion at the port of Beirut compounded the already weakened Lebanese economy. The explosion claimed the lives of more than 200 Lebanese citizens and caused unprecedented damage to the city's infrastructure. Along with the rest of the Lebanese population, Beirut's strong and dynamic Armenian community suffered significant loss and damage. Following this horrific incident, CAMAM mobilized efforts and cooperated with various Armenian Canadian organizations and responded to the appeals of the Lebanese Armenian community, providing significant aid to the Lebanese Armenian Rehabilitation Commission. Our most recent relief effort took place when Azerbaijan, backed by Turkey, and foreign mercenaries unleashed 44 days of genocidal terror against our sacred homeland in Artsakh. The war claimed thousands of lives and severely damaged Artsakh's infrastructure, creating an unprecedented humanitarian crisis. CAMAM led the Canada-wide effort to secure humanitarian assistance, raising over $1 million to date. This effort is ongoing and is critically important for our organization. After years of tireless work and dedication, our dream of permanent presence in Ottawa finally became a reality. In February 2021, we finalized the purchase of a new office building in Ottawa. With the acquisition of our new building, we are embarking on a groundbreaking initiative for which we need your help. With over 3,600 square feet of office and living space, our permanent presence in our nation's capital will help us expand our efforts, strengthen our fundraising potential, and promote deeper engagement with our community, and most importantly, host the new office of the Armenian National Committee of Canada, ANCC, Canada's foremost Armenian human rights advocacy organization. Our presence in Ottawa will also allow us to initiate new programs that will help us diversify our day-to-day operations and bolster our nationwide grassroots activism. Your contribution today is an investment in tomorrow. As always,
We need your support to make a real difference and build a stronger future for Armenians everywhere. Our new home will usher in a new era of hope, and that hope begins with you. Visit camam.org/Our New Home to make your tax-deductible donation today, or call 1-800-674-2622. Help us realize our dream and build a stronger future together. Thank you for your unwavering support. Dear friends, the fight for survival for the Armenian people rages on. The Armenian community of Canada has for decades fought relentlessly to defend the rights and interests of Armenians in Canada and across the world by making an impact in the Canadian political scene. Our work, however, is far from over. CAMAM, the Armenian Worldwide Aid of Montreal, needs our help. With the recent purchase of a property in the heart of our nation's capital, it is our hope that we can strengthen our position to continue to fight for Armenia, for Artsakh, and for all Armenians. Play your part in this fight to preserve our culture and our heritage. Donate generously and receive a tax-deductible receipt. The time for action is now. Thank you.
2020 տարին եկավ հաստատելու մեկ բան, որ մեր ազգը, Հայաստանն ու Արցախը կմնան վտանգված եւ պատերազմը կգնահատել ոչ մեկ օր։ Առ այդ հայրս ուրալ գտնվենք աշխարհի մեջ, պետք է ենք մեր գարելին նեցուկ կանգնելու համար մեր հայրենիքին։ Ճիշտ այս նպատակով CAMAM-ի այս նոր ծրագիրը իրականացնե երկար տարիներու երազմը։ Մայրաքաղաք Օտտավայի մեջ ունենալու մեր սեփական շենքը, որում մեջ նաև պիտի փոխադրվին Կանադայի հայ թադի գրասենյակները։ Դուրկեզերց ձեր նվիրատվությունները կատարեցեք CAMAM-ի։ Ինչ արլանց այդ գումարները, որբեսի ասկե դարիներ վերջ հբարդությամբ հիշեք ու ուսեք ձեր զավակներուն եւ թորնիկներուն, որ այս կարևոր ծրագրի մեջ նաև ունեիք ձեր ներդրումը։ Շնորհակալություն։ Սիրելի հայորդիներ, այսօր գողջուն եմ հայահապողական տաշնակցության Կանադայի գետրոնական գոմիդեն իր հայտադի շրջանային մարմինով և գրասենյակային իր ողջ կազմով։ Հայտադը այսօր կներկայանա ցեզի և իր դարած աշխատանքներուն և գադարելիք աշխատանքներուն համար արցանց տրամահավաք գազմագերբած է և մանավանդ հաջողությամբ ցերկ ցկած է շենքը աշխատանքները գադարելու, գազմագերբելու Օտտավայի մեջ։ Հայտադը իր աշխատանքներուն սկսավ այն օրեն, երբ մեր ժողովուրդը գործընծուց հողային տարածքներ, գործընծուց եկեղեցիներ, վանքեր, գործընծուց դպրոցներ, գործընծուց հոգիներ, մշակութային ժառանգություններ, այս բոլորին համար հայտադը ստեղծվեցավ և հայտադը իր աշխատանքները կգադարե բոլոր մակարդակներու վրա։ Այս կանադեն հայտադը հատկապես մեր ժողովրդի իրավունքները միջազգային օրենքներու հիմունքներով Եհետաբնթե օդար բարեկամական գաբեր կհաստատե, հարաբերություններ կմշակե և հսկայական աշխատանքներ կգադարե իր գրասենյակներու ճամփով։ Հայտադի աշխատանքը կշարունակվի։ Որևէ մեկ ժամանակ հայտադի աշխատանքը չէ ընդհատված։ Հայտադը իր աշխատանքները կշարունակե ու պիտի շարունակե այնքան ադեն, որ մենք խլված իրավունքներ ունենք։ Այդ իրավունքներուն դերը մենք ենք։ Այդ իրավունքներուն սեփականադերը մեզ մեր յուրաքանչյուրն է։ Ես եմ և դու ես։ Եվ մենք մեր ցերկը պիտի երկարենք, մեր զորակցությունը պիտի հայտնենք հայտադին, որպես իր աշխատանքները գարենա շարունակել։ Հետևաբար Օտտավայի մեջ գրասենյակի պաշտոնական սեփականություն ունենալը հաջողություն հայտադին համար և հայտադը պիտի գարենա այդ ճամփով իր աշխատանքները շարունակել, բայց պետք ունի մեզ մեր յուրաքանչյուրի զորակցության ցերկ երկարենք, նյութապես օժանդակենք, որպեսզի հայտադը իր աշխատանքները Կանադայի տարածքին հատկապես շարունակե ին նպաստ հայրենիքին, ին նպաստ Արցախին, ին նպաստ մեր ամբողջական Հայաստանին։ Դվեք զորավիք եղեք հայտադին ձեր նյութապարոյական աջակցությամբ հայտադին թև թրիչ տվեք, որպեսզի գարենա սավառնիլ և իր աշխատանքները իգադար ածել հանուն մեր ժողովրդի իրավունքներու ցերպերման։ Ամեն։
Սիրելի հայրենակիցներ, Երևանից շնորհավորում եմ մեր իղձերի և նպատակների կատարման հանդիսացող հայդատի Օտտավայում բացվող նորտան առթիվ։ Ցանկանում եմ ավելի ուժ, եռանդ, պայքար, մինչև ազգովի հասնենք ազատ, անկախ և մեր միացյալ Հայաստանի կերտմանը։ Մեր պապերի շարանգել ենք տուն ու հող հայրենիք, հայը պիտի խոսի հավերժ իր լեզվով մայրենիք, մեր հինավուրց վանքերը սուրբ պատմում են հենց այդ մասին, որ հայը միշտ ամուր կանգնած է եղել իր սուրբ հողին, մեր եռագույն դրոշի բոցահուր հրա, թող աշխարհը հայի ուժը իմանա, սերունդ ենք մենք հզոր հայկյան հայրերի, որդիները մեր քաջածին մայրերի։ Հայաստանս, իմ Արցախս, մեր պապերի պատմությունն ես, ամեն քարը սրբությունն է, հայցնվելը վեհությունն է։ Հաղթության ժամը իմ հայոց ազգի, չէ որ հայը միշտ էլ ունի անկոտրուն ուժ ու ոգի, հայ զինվորի սրտում պահած վրեժը դեռ չի մարի, մինչև ծովից ծով Հայաստան նա իր աչքով չտեսնի, մեր եռագույն դրոշի բոցահուր հրա, թող աշխարհը հայի ուժը իմանա, սերունդ ենք մենք հզոր հայկյան հայրերի, որդիները մեր քաջածին մայրերի, Հայաստանս, իմ Արցախս, մեր պապերի պատմությունն ես, ամեն քարը սրբությունն է, հայցնվելը վեհությունն է, ամեն քարը սրբությունն է, հայցնվելը հպարտություն է։ Սիրելի կանադահայեր, գոչ կուղենք բոլորիդ նվիրապերելու Կամամի նոր շենքի քննումի հանքանագության, որ մայրաքաղաք Օթավայի մեջ պիտի ծառայե որպես հայտարարի նոր միջնաբերդը եւ խթանե անոր դասնամյակներու հաջողությունները։ Այցելեցեք camam.org/ournewhome կամ հեռացայնեցեք 1-800-674-2622 թիվին կատարելու համար ձեր նվիրատվությունը
որու թիմած պիտի ստանաք դուրքե զերծ ստացակիր։ Եկեք միասնապար գերդենք մեր աբական։